մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի Սոմ հաղորդումն է, բարև ձեզ։ Ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանն անցած շաբաթ աջակցության խնդրանքով Լոռու մարզում էր, հենց Լոռիում էլ նա ավարտեց մարզային այցելությունների շարքը։ Համակարգի գլխավոր պաշտոնյայի հետ հանդիպման են Լոռու մարզի մեծ ու փոքր համայնքների ղեկավարները, թիմ ոլորտի այլ աշխատակիցներ և դպրոցների տնօրեններ։ Ոստիկանապետին ուղեկցել է Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Ոստիկանությունն այսօր գնում է բարեփոխումների ճանապարով և եկել է այն ժամանակը, երբ այդ բարեփոխումների վերջնական արդյունքը տեսնելու համար անհրաժեշտ է հասարակության աջակցությունն ու վստահությունը, հատկապես մարզերում։ Ոստիկանապետի խոսքով մայրաքաղաքում դրական տեղաշարժ նկատվում է, նույնը սակայն չի կարելի ասել մարզերի մասին։ Եկել եմ ձեզանից խնդրելու, որ չզլանաք և չհամարեք, որ ձեր գործը չի ոստիկանության բարեփոխումները։ Դա սիրելիները ձեր բոլորի գործն է, ոստիկանների բարեփոխումը, որովհետև ոստիկանը ծառայելու օրենքի ծառայի մասին։ Գասպարյանը Լոռեցի համայնքապետերին խնդրեց աջակցել հատկապես ապօրինի զենքի հավաքագրման գործընթացին։ Վերջինիս կարծիքով, եթե համայնքապետերը իրենց քաղաքում կամ գյուղում հեղինակություն լինեն, կկարողանան այդ գործում մեծ ներդրում ունենալ։ Այն որ ապօրինի զենք պահողները մարզում քիչ չեն, դրանում Գասպարյանը համոզված է, դեռ պատերազմից է զենքը ժառանգություն մնացել, ինչու չեն հանձնում, զարմանում է ոստիկանապետը։ Այստեղի ջոկատները հիմա այդ միասին Կելբաժարի միջոցառման են մասնակցել։ Ես շատ արին ճանաչում եմ, ես գիտեմ, որտեղից ով ինչ է տարել, ոնց արել, խոսքս դրանցել էր ուված, որ զենքերը բերեն հանձնեն։ Ոստիկանության պետը կրթության ոլորտի ներկայացուցիչներին էլ տեղեկացրեց, որ այսուհետ մարզի բոլոր ավագ դպրոցներում ոստիկանության աշխատակիցներ են հերթապահելու։ Լոռու մարզում 11 ավագ դպրոց կա։ Վլադիմիր Գասպարյանը համոզված է, որ ոստիկանների ներկայությունը կստիպի դեռահասներին ավելի զուսպ լինել։ Գասպարյանը հերթականությամբ ներկայացրեց նաև սպասվելիք բարեփոխումներն ու առաջիկա անելիքները։ Լոռու մարզում հանդիպումն ավարտվեց նվերների փոխանակմամբ։ Ոստիկանապետը Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանին հանձնեց աստվածաշունչ և ստացավ հաղպատի եկեղեցու փոքրիկ փորագրությունը։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Հայաստանի պաշտպանական մարզատեխնիկական ընկերության Վանաձորի քաղաքային կազմակերպության նախագահի պաշտոնը վերընտրվել է Խաչիկ Բալայանը։ Այս մասին հայտնի դարձավ անցած շաբաթ, երբ տեղի ունեցավ 11-րդ հաշվետու ընտրական հանձնաժողովը, որին ներկա են եղել Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը, ԴՕՍԱՖ-ի կենտրոնական խորհրդի նախագահ գեներալ մայոր Արկադի Տերտադևոսյանը և այլ պաշտոնատար անձինք։ Վերընտրվելուց առաջ Խաչիկ Բալայանը ներկայացրել է 2013 թվականի կատարած աշխատանքների հաշվետվություն։ Հաշվետվություններ են ներկայացրել նաև զինղեկները։ Երիտասարդության ռազմահայրենասիրական դաստիարակության գործում ունեցած զգալի ավանդի համար Խաչիկ Բալայանը պատվո հավաստագրեր է հանձնել Լոռու մարզպետանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության նախկին երկարամյա աշխատակից Ռոբերտ Ղևոնդյանին և Վանաձորի թիվ 24 դպրոցի նախկին զինղեկ Հրայր Հարությունյանին։ Շարունակում ենք թողարկումը։ Լոռու մարզում ստեղծվել է Հայրենական արտադրողների միության Լոռու մարզային բաժանմունք։ Անցնող շաբաթվա վերջին աշխատանքային օրը մարզպետարանում տեղի ունեցել հանդիպում քննարկում, որին մասնակցել է նաև միության նախագահ Վազգեն Սաֆարյանը։ Արդյունավետ հանդիպում քննարկման մանրամասներին տեղյակ է Սարգիս Գոքորյանը, հենց նա է պարզել, թե հատկապես ինչին կծառայի նոր կառույցը։ Լոռու մարզպետարանի նիստերի դահլիճում հերթական հանդիպումը ավարտվեց անսպասելի որոշմամբ, մարզպետի, մարզպետարանի աշխատակիցների և Լոռեցի տնտեսվարողների հետ հանդիպմաներ եկել Հայրենական ապրանք արտադրողների միություն հասարակական գազմագերպության նախագահ Վազգեն Սաֆարյանը։ Ողջունելով վերջինիս, Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը հույս հայտնեց, որ ակտիվ քննարկումներն ու տնտեսվարողների կողմից խնդիրների վերհանումը կտան իրենց դրական արդյունքը։ Հանդիպում քննարկման ընթացքում խոսվեցին մարզում առկա խնդիրներից, մասնավորապես նշվեց, որ 2013 թվականին մարզի արդյունաբերության ոլորտում մի շարք օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով անկում է արձանագրվել, ինչն ունեցել է իր բացասական ազդեցությունը մարզի սոցիալ-տնտեսական զարգացման վրա, հատկապես բացասաբար է ազդել Վանաձորի քիմ գործարանի անգործությունը։ Հայրենական ապրանք արտադրողների միություն հասարակական գազմակերպության նախագահը պատրաստակամություն հայտնեց աջակցել այս հարցում և խնդրի մասին բարձրաձայնել կառավարությունում, նաև աջակիցներ փնտրել։ Տարեկան մենք Վրաստանից 8400 տոննա ազոտական պարարտանյութ ենք բերում և անընդհատ մտածում ենք, իսկ երբ պիտի այդ գործարանը աշխատի։ Դրա համար ուզում ենք այսօր լսել այն խնդիրների մասին, որոնք խոչընդոտում են գործարանի աշխատանքին, և այդ խնդիրները մենք ներկայացնենք կառավարության քննարկմանը և հասնել նրան,
որ որոշակի պայմաններ սահմանվեն եւ սեփականատիրոջ եւ կառավարության կողմից։ Կողմերը եկան այն եզրակացության, որ անհրաժեշտ է համագործակցության հիմք ստեղծել, որը նպաստ կբերի տնտեսվարողներին եւ փոքր ու միջին բիզնեսի զարգացմանը, որն ի դեպ 2014-ի մարզի զարգացման գլխավորություններից մեկն է։ Հանդիպման ընթացքում ստեղծվեց հայրենական ապրանք արտադրողների միություն հասարակական կազմակերպության 5 անձից բաղկացած Լոռու մարզային մասնաճյուղը, որը ամեն ինչ կանի Լոռեցի տնտեսվարողների խնդիրները բացահայտելու համար։ Որովհետեւ վարչապետին կից գործում է արդյունաբերական հարցերի խորհուրդ, ես այդ խորհրդի անդամ եմ եւ փորձելու ենք մեր նպաստը բերել, մեր հնարավոր կապերը բերել այստեղ Ռուսաստանի, Բելարուսի եւ Ղազախստանի ունեցած եւ այդ արդյունքում հասնել նրան, որ այս ձեռնարկությունները աշխատեն։ Հանդիպման վերջում արդեն Լոռեցի տնտեսվարողները հանդես եկան մի շարք առաջարկություններով, որոնք կապված էին արդյունաբերության զարգացման հետ։ Մարզի տնտեսվարողների գլխավոր ցանկությունը հարկային արտոնությունների սահմանումն է։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Անցած շաբաթ սպիտակում էր Ֆրանսիայի Հույս Հայաստանի համար կազմակերպության ներկայացուցիչ Ջիլբերտ Լևոնյանը։ Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանի հետ նա եղավ քաղաքի երկու նախադպրոցական ուսումնական հաստատություններում։ Շրջելով մանկապարտեզում հյուրերը ծանոթացել են երեխաների առօրյային մանկապարտեզի պայմաններին, ապա ֆրանսիացի հյուրը նշել է, որ նման մանկապարտեզից չեն կարող վատ երեխաներ դուրս գալ։ Արթուր Ալբանդյանը, նկատելով անձնակազմի հոգատար վերաբերմունքը երեխաների հանդեպ, խնդրել է նաև լավ պահպանել մանկապարտեզում ստեղծված պայմանները։ Սպիտակն ու Փարիզը քույր քաղաքներ են արդեն երկար տարիներ, համագործակցում են մի շարք ոլորտներում։ Սպիտակի քաղաքապետարանի նիստերի դահլիճում արդեն հյուրերը խոսել են առաջիկա ծրագրերի և անելիքների մասին։ Առաջին անգամ, երբ Լևոնյանն այցելել է սպիտակ, տպավորվել է ոչ միայն քաղաքով, այլև սպիտակցիներից ստացած ջերմությունից։ Վերջին 10 տարիներին ակտիվ համագործակցում են նաև Հույս Հայաստանի համար կազմակերպության շրջանակներում։ Այս ընթացքում մանուկների, երիտասարդների համար բազմաթիվ ծրագրեր են իրականացվել, ֆրանսիական թեքումով դպրոց և սպորտ դահլիճ է կառուցվել։ Նպատակ ունեն նաև ֆրանսիական թեքումով ևս մեկ դպրոցի էլ օգնել։ Կնորոգվեն սանհանգույցները, կտեղադրվի լոկալ ջերմության համակարգ։ Մենք պատրաստ ենք աջակցել այս յուրաքանչյուր ծրագրին մինչև վերջ, որովհետև մենք նաև դեռ տարիներ առաջ Լոռու մարզը շատ կարևոր պայմանագրին ունի ստորագրած ՊԱԿ-ի ռեգիոնի հետ, և վերջերս ինձ բաղ վիճակվեց նաև Միշել Ոզելի հետ մի շատ կարևոր ուշագրի ստորագրել, որը ունի երեք կարևոր ուղղություններ. դա տուրիզմի, այդ նաև ագրոտուրիզմի զարգացումն է մարզում, դա գյուղատնտեսության զարգացումն է, կոնկրետ անասնապահություն, ոչխարաբուծություն, որը իրականացնել ենք սպիտակի տարածաշրջանում, և ֆրանկոֆոնիայի ուղղությունն է։ Պարզվում է, Հայաստանում ծնված շատ երեխաների ծննդյան փաստը համապատասխան մարմիններում գրանցված չէ, և շատ դեպքերում կառավարման մարմինները տեղյակ չեն իրենց քաղաքացիների գոյության մասին։ Այդ երեխաներին հայտնաբերելու նպատակով կառավարությունը քաղաքացիական ակտերի գրառումների վերականգնման կարգ է սահմանել։ Ընդունված նախնական օրենսդրական դրույթը հետագայում փոխվեց։ Համաձայն որի, եթե բժշկական հաստատությունում չկան մինչև 18 տարեկան երեխայի ծննդյան ժամանակ տարիքի մասին տեղեկություններ, ապա երեխայի ծննդյան ակտի գրանցման վերականգնման համար կարող է հիմք հանդիսանալ երեխայի տարիքը որոշող հանձնաժողովի եզրակացությունը համապատասխան գրանցում կատարելու համար։ Կառավարության որոշումից ելնելով Լոռու մարզպետի 2011 թվականի մարտի 25-ի որոշմամբ ստեղծվեց երեխայի տարիքը որոշող Լոռու մարզային հանձնաժողով մարզպետի գլխավորությամբ։ Հանձնաժողովի քարտուղար նշանակվեց աշխատակազմի առողջապահության և սոցիալական ապահովության բաժնի պետը, իսկ հանձնաժողովի կազմում անդամներ են հանդիսանում ընտանիքի կանանց երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետը, մարզի գլխավոր մանկաբույժը։ Ընդգրկված են նաև աշխատանքի և սոցիալական հարցերի Վանաձորի մանկատան մանկաբույժը, ոստիկանության և անչափահասների գործերի բաժնի պետը, դպրոցի տնօրեններից մեկը։ Համապատասխան հայտարարությունը ներկայացրել են հանրությանը ուղարկել Լոռու մարզի համայնքների ղեկավարներին, առողջապահական ընկերությունների, դպրոցների, Լոռու մարզի սոցիալական և տարածքային մարմինների տնօրեններին իրազեկվածության լայն դաշտ ստեղծելու համար։ Այդ հայտարարության ասվում է, որ ստեղծվել է տվյալ հանձնաժողովը, ինչպես ներկայացվեց, և հանձնաժողովի լիազորությունների սահմաններում է բժշկական կազմակերպություններում ծննդյան ժամանակի մասին տեղեկությունների բացակայության, տեղեկությունները կորսված լինելու, բժշկական կազմակերպություններից դուրս ծնված, գտնված երեխաների գրանցման, և այն դեպքերում, երբ անհնար է այլ եղանակով պարզել երեխայի ծննդյան ժամանակը, երեխայի տարիքը որոշելը։ Հանձնաժողովին կարող են դիմել քաղաքացիները կամ կազմակերպությունները, որոնք դիմումի հետ միասին հանձնաժողով պետք է ներկայացնեն երեխայի գտնվելու մասին տեղեկություններ,
երեխայի քույրերի եւ եղբայրների ծննդյան վկայություններ, վկայականներ, եթե դրանք հնարավոր է այն անձանցից, որոնք ունեն երեխայի մոտավոր տարիքի մասին տեղեկություններ, իսկ անհատ անձանց դիմելու դեպքում նաեւ անձը հաստատող փաստաթուղթ։ Ջաղինյանի խոսքով 2011 թվականի մայիսից հետո իրենք իրազեկման առաջին նիստը գումարեցին։ Պարզվեց ոչ մի արձագանք եւ ոչ մի դիմում չի եղել։ Առաջին դիմումը ստացվել է 2014 թվականի փետրվար ամսին միայն։ Երեխայի ենթադրվող ծննդյան պահից հունիսի 10-ից 2010 թվականից առ այսօր երեխայի ծնոտ չի գրանցվել տվյալ անձի կողմից, տվյալ երեխայի նախնական անունով սրբուհի չի գրանցվել, հանձնաժողովը որոշեց բավարարել Սեդա Բարեկյանի դիմում բարձրացված հարցը 2010 թվականի հունիսի 10-ին Վանաձորի հիշյալ տանը քաղաքացի կողմից տնային պայմաններում հարևանների օգնության ծննդաբերած աղջիկ երեխայի տարիքը սահմանել մորցությամբ ետալ համապատասխան եզրակացություն։ Ըստ Ջաղինյանի նմանատիպ խնդիրներ հիմնականում լինում են այլ երկրներից Հայաստան հարս եկողների դեպքում, երբ քաղաքացիության հարց են ունենում կամ կորցրած են լինում տվյալ անձնագրերը։ Այս պարագայում եւս երբ երեխան ծնվել է, մայրը չի ունեցել անձնագիր եւ հաջորդած տարիներին արդեն ոստիկանության ջանքերով նա կարողացել է ստանալ քաղաքացիություն։ Ձեռք բերելուց հետո նա դիմում է ոստիկանություն ապա հանձնաժողով ծննդյան վկայական ստանալու համար։ Ջաղինյանը եւս մեկ անգամ կոչ է անում մեր համակարգախացիներին եւ խնդրում, որ եթե դեռ կան երեխաներ, ովքեր չունեն ծննդյան վկայականներ, դիմեն հանձնաժողով ու ստանան։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարսպետարանի ժամ։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հաստատել է Լոռու մարզի 2014-17 թվականների սոցիալ-տնտեսական զարգացման ծրագիրը, որը նախագիծը պատրաստել դեռևս նախորդ տարվանից։ Զարգացման ծրագիրը կազմվել է 7 ոլորտային աշխատանքային խմբերի անմիջական մասնակցությամբ. արդյունաբերություն, փոքրումիջին ձեռնարկատիրություն, կրթություն, քաղաքաշինություն, սոցիալական առողջապահություն, թիմ և ենթակառուցվածքներ։ Հենց այս ոլորտներում էլ նկատվելու են դրական տեղաշարժեր մոտ ապագայում։ Զարգացման ծրագրի մասին իմ գործընկերը զրուցել է Լոռու մարզպետանի զարգացման ծրագրերի և ելույթությունների բաժնի պետի հետ։ Անհրաժեշտություն կար մշակել, կազմել եւ իրականացնել այնպիսի ծրագիր, որը կտանի աղքատության հաղթահարման եւ սոցիալ-տնտեսական զարգացման։ Լոռու մարզի զարգացման ծրագրի առանցքում համայնքների հիմնախնդիրներն են, քանի որ հիմք են ընդունվել նաեւ հենց համայնքների քարամյա զարգացման ծրագրերը։ Զարգացման ծրագիրը մշակված է 4 տարի կտրվածքով եւ յուրաքանչյուր տարի կառավարության որոշմամբ նախատեսված է, որ յուրաքանչյուր տարի սկզբին մինչեւ փետրվար կազմել տարեկան աշխատանքային պլաններ, որը խում է մարզի զարգացման ծրագրերից եւ ըստ կիսամյակների իրականացնել մոնիտորինգ, ինչքանով է պլանավորված աշխատանքները իրականացվել։ Մշակվել է նաեւ 2014-ի տարեկան պլանը, քանի որ հստակ է, թե կառավարությունն այս տարի ինչքան գումար է հատկացնելու մարզին, այն կկազմի 41 միլիարդ դրամ։ Զարգացման ծրագրի վերահսկողը Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարարությունն է։ Հասմիկ Մկրտչյանի խոսքով այնպես չէ, որ մեր ծրագիրն անթերի է եղել, բայց արկաթարությունները շահագրգիռ նախարարությունների հետ համատեղ վերացվել։ Մոտ 13 նախարարություններից եւ գերատեսչություններից շուրջ 80 լրացումներ եւ առաջարկություններ ստացանք, որով եւ առաջնորդվեցին եւ նախնական ծրագիրը վերամշակեցին եւ ամբողջական ներկայացրեցին կառավարությանը։ Քարամյա ծրագրի իրականացման համար կպահանջվի ավելի քան 162.7 միլիարդ դրամ, որից 38 միլիարդ դրամը կծախսվի գյուղական համայնքներում։ Ընդհանուր առմամբ ծրագրում պարզ ներկայացված են մարզի ուժեղ և թույլ կողմերը։ Ամեն ինչ ավելի պարզ չէ, քանի որ ծրագիրը նոր պետք է կյանքի կոչվի և դրական կամ բացասական արդյունքների դեպքում ավելի հեշտ կլինի գնահատականներ տալ։ Հստակ է մի բան, առաջիկայում մեր մարզում մեծ ուշադրություն է դարձվելու փոքրումիջին բիզնեսի զարգացմանը, ինչի մասին բազմիցս մեր հաղորդումներում նշել ենք։ Զարգ կտրվի նաև տուրիզմի զարգացմանը եւ որ նորից կարեւոր է, մեր մարզում կստեղծվի տեխնոլոգիական կենտրոն։ Բացի այդ, ծրագիր կա նաեւ արդյունաբերության ոլորտում։ Շարունակում է ակտուալ մնալ Վանաձորի Քիմպրոմի գործարկման խնդիրը, իսկ արդեն այս տարվա վերջին կգործարկվի Թեղուտի լեռնահանքային համալիրը, որը անկախության տարիներին մեր երկրում իրականացված ամենամեծ արդյունաբերական ծրագիրն է, որտեղ կատարվել են մեծածավալ ներդրումներ։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարսպետարանի ժամ։ Տաշիր քաղաքում վերսկսվել է նախորդ տարվա վերջին ցրտերի պատճառով անավարտ մնացած շինարարական ծրագրերը, որոնք այս տարի ավելացել են։ Ընթացիկ տարում քաղաքաշինական ծրագրեր կիրականացվեն ինչպես պետական բյուջեից մարզերի համաչափ զարգացման 5-րդ ծրագրով, այնպես էլ մասնավոր ներդրողների եւ համայնքային բյուջեի միջոցներից։
Մեկնարկող մարզերի համաչափ զարգացման 5-րդ ծրագրով տաշիրում նախատեսվում է բազմաբնակարան 4-ից 5 շենքերի տանիքների նորոգում։ Համայնքն ունի 45 բազմաբնակարան շենք, որից տարբեր ծրագրերով շուրջ 20 շենքի տանիք է նորոգվել։ Նույն ծրագրով նախատեսվում է նաև ասֆալտապատում։ Ճանապարհաշինական աշխատանքներ կիրականացվեն նաև համայնքային բյուջեի միջոցներից։ Քաղաքապետարանի ենթակայության գործող մանկապարտեզներում, մշակութային և երաշտական օջախներում ևս անհրաժեշտ է բարելավել շենքային պայմանները։ Այդ նպատակի համար ավելի մեծ միջոցներ են պետք, որոնք համայնքային բյուջեն չունի։ Ունենք մանկապարտեզ, որը աշխատում է հիմա, պահում ենք այդ մանկապարտեզը, այսպես ասած, մի քիչ ոչ լավ պայմաններում է գտնվում, բայց այնուամենայնիվ, քանի որ մանկապարտեզ է եւ երեխաները կա, մենք փորձում ենք հնարավորինս ամեն ինչ անենք, որպեսզի մանկապարտեզը չփակվի, մանկապարտեզը աշխատի, մինչև տեսնենք միջոցներ կա, այդ այդենք մի քիչ համայնքի բյուջեի միջոցներով։ Համայնքի բյուջեն շուրջ 180 միլիոն դրամ է, որը հատկացվում է քաղաքի սանմաքրմանը, համայնքային ոչ առևտրային կազմակերպությունների ֆինանսավորմանը, դրանց աշխատակիցների աշխատավարձերի վճարմանը։ Բյուջեում դրամական չնչին միջոցներ են մնում քաղաքաշինական ծրագրերի իրականացման համար։ 10 միլիոն, 12 միլիոն, 15 միլիոն այս տարի ինչ կան ենք կարողանում պլանավորել, առաջնահերթությունը ինչին ենք տալիս, որպեսզի պլանավորենք եւ այդ գործընթացները իրականացնենք։ Այս տարի նաեւ հա շինարարական ուրեմն քաղաքաշինական գործունեության ոլորտում պլանավորել ենք նաեւ մի հատված այգի բարելավում, որտեղ պետք է լինի ուրեմն մանկական խաղահրապարակ մեծերի։ Քաղաքում ընթացող ամենախոշոր շինարարական ծրագիրը՝ Տաշիր բարեգործական հիմնադրամի միջոցներով նախորդ տարի սկսված մանկապարտեզի շենքի շինարարությունն է։ Ձմռանն աշխատանքները դադարեցվել են եւ վերսկսվել են ընդամենը օրեր առաջ։ Մինչեւ դադարեցնելը տանիքներ կառուցվե կարկասը շենքի ընդհանուր տանիքը, հատակի աշխատանքներն ա բետոնացման, դրանից հետո միջնորմները պետք է կառուցենք եւ շարունակական շինարարական շենքի չափսերը մոտարապես 50-ը 20-ի վրա է, 50 մետր երկարությունը, 20 մետր լայնությունը։ Մեկ հարկանի։ Թևերից մի հարկ, մեջտեղը երկու հարկ։ Այդտեղ։ Իսկ բարեկարգման այդ արտաքին չափերը նոր պիտի նախագծեր գա, որ կառուցենք։ Շինարարությունը նախատեսվում է ավարտին հասցնել 2015 թվականին։ Շենքի ներսի հարդարման աշխատանքներ իրականացնել շինարարները չեն շտապում, որպիսի շենքը որակապես չտուժի։ Շենքը մալյարքին շուտ չանենք, ներկայական աշխատանքները, որ նստված կտա բանկան, փչանել է։ Դրա համար սպասում ենք, որ մի քիչ շենքը նստի, իր դիրքը ընդունի վերջնական ու նոր ներկայական աշխատանքները կատարի։ Ցրտերի պատճառով անավարտ է մնացել նաև 2013 թվականին քաղաքում մեկնարկած ջրամատակարարման ներքին ցանցի վերանորոգման աշխատանքները։ Հասցրել էին իրականացնել աշխատանքների միայն 30%-ը։ Քաղաքի 5-6 փողոցներում շինարարները վերսկսել են ներքին ցանցի վերակառուցման աշխատանքները։ Մի 7 կիլոմետր բազում համակարգն ենք վերանորոգել, նոր ցանց ենք գցել։ Այս տարի էլ շարունակել ենք ամսի 10-ից, աշխատանքները լիարժեք գնում են, կատարել ենք աշխատանքներ Արցախ թաղամասում, Վան թաղամասում, Սայատնովա թաղամասում, Կիրով փողոցի վրա, Էրեբունի փողոցի վրա։ Այս նախագծի ընդհանուր առմամբ Տաշիր քաղաքում 36 կիլոմետր խմելու ջրի նոր ցանց է անցկացվելու, ինչի արդյունքում կավելանա ջրամատակարարման գրաֆիկը, կնվազեն կորուստները։ Բացի այդ, մաշված խողովակների պատճառով անընդհատ ուժում էին Տաշիրում վերանորոգված ասֆալտապատված փողոցները, որոնք հանդվում էին վթարավերացման աշխատանքների արդյունքում։ Մի քանի փողոցներ կա, որտեղ որ խողովակաշարը դեռևս հին է, և արդյունքում վտարներ են լինում, իսկ վտարները արդյունքում անընդհատ քանդվում են ասֆալտները, հետո նորից վերականգնվում են, նախ ընդտածիկ աշխատանքներ են բացվում և ուրեմն վերանորոգելուց հետո արդեն նույն որակը չեն կունենալու։ Դա ահագին այդ հարցը կլուծի։ Ըստ նախագծի ջրամատակարարման ներքին ցանցի վերանորոգման աշխատանքները կավարտվեն այս տարվա աշնանը։ Մերի Գոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Տաշիրի տարածաշրջանում գարնան գյուղատնտեսական աշխատանքները սկսվում են համեմատաբար ավելի ուշ, քան մարտի ցածրադիր գոտու գյուղերում։ Նորաշեն և Պետրովկա համայնքներում գյուղացիներն արդեն փորել են հողամասերը, բայց եղանակային պայմանները թույլ չեն տալիս ցանքս կատարել։ Հողագործները սպասում են արևոտ օրերի, իսկ մինչ այդ տեսակավորում են ունեցած ծերմացուն և օրերանց կսկսեն ցանքսը։ Նորաշենցիներն ասում են, որ սովորաբար մինչև ապրիլի 10-ը գարնանացանը գյուղում ավարտված է լինում։ Տիկին Անահիտը կարտոֆիլի սերմացուն է տեսակավորում։ Ասում է, հեռուստատեսությամբ լսել է, որ ջերմաստիճանի նվազում է սպասվում ու ցրտահարության վտանգով պայմանավորված չի շտապի ու ցանկսանելու համար դեռ մի քանի օր կսպասի։ Պահեստավորված սերմացուի մի մասը ցրտահարվել է, դա արդեն անասուններին է տալիս, սակայն գարնանացան սերմացուի խնդիր չի լինի։ Այստեղ հիմնականը ստարին ձյուն չնստավ,
Просто գիտեք եպեր, փետրվարի մեջներ, մինչև 30 աստիճան ցուրտ եղավ։ Պատկերացնում եք կարտոշկա բան, հələ մի փոքր մրսեց, որ այդտեղ հեչ չէինք էլ ծածկում, այս տարի բավականին կարտոշկա մրսեց։ Նորաշենում հացահատիկի ցանկս գրեթե չի կատարվում։ Ասում են, մի քանի տարի շարունակ կրծողները ոչնչացրել են աճեցրած բերքը։ Դաշտերը չմշակելու պատճառներից մեկն էլ հողի մշակության թանկությունն է, գյուղատնտեսական տեխնիկայի պակասը, ասում է Աշոտ Խաչատրյանը։ Գյուղացիներն առավելապես մշակում են տնամերձ հողամասերը։ Ինչ մշակին, այնքան թանկ է հողերի մշակում, որ հիմա հողերին եթե այդքան փող տասել, օգուտ չկա, Ռուսաստան գնում են մի քանի կոպեկ բերում են, ժողովուրդն ապրում էլի։ Գյուղացիների մեծ մասի համար աշխատավայրը Ռուսաստանի Դաշնությունում է, գյուղում ապրում են քաղաքացու նման, ամեն ինչ գնում են խանութից։ Գյուղի 800 հեկտար վարելահողերից կարտոֆիլ կցանվի թերևս 30 հեկտարի վրա։ Մանվել Սուքյասյանի կարծիքով, եթե գյուղում տեխնիկա լիներ, գուցե ինչ-որ բան փոխվեր դեպի լավը, եւ նորաշենցիներն էլ դեմքով շրջվեին դեպի հողը։ Հիմա մեկը մի հատ տեխնիկա են առել, զապչաստան թանկ է, ամեն բան թանկ, նրանք ստիպած բան էլի, մի 5 անգամ թանկացրել են մշակում, որ գործը իրենց բան զապչաստիկին դուրս գալի, հետո սալյարքեն թանկը վարելանոյի բանելի, ամեն բան թանկ էլ նրանք էլ ստիպած տրակտոր չէ, տեխնիկա չկա, մի քանի հին են մնացել, այն էլ թանկ ու կրակ։ Գյուղում զբաղվում լինելու դեպքում երիտասարդները գյուղը չէին լքի և ծնելիությունն էլ չէր նվազի, ասում է Նորաշենի բուժքույրը։ 70-ական թվականներին գյուղում ծնվում էր տարեկան միջև 70 երեխա, նախորդ տարի ընդամենը 14 երեխա է ծնվել Նորաշենում, այս տարվա անցած ամիսներին 2 երեխա է ծնվել, և մինչև սեպտեմբեր նոր ծնուններ գյուղում չեն սպասվում։ Գյուղի բուժկետը դեղորայքի պակաս չունի, սակայն բժիշկ մասնակիցները ուշուշ են գալիս գյուղ, ասում է բուժքույրը։ Ամիսը մեկ անգամ են գալիս մեր կենտրոնից, մեկ մանկաբույժ, մեկ թերապևտ, 6 ամիս մեկ նեղ մասնագետներ, դա իհարկե շատ քիչ է, հիվանդը չի սպասում 6 ամիս, կամ ամիսը մեկ թերապևտ, բրոնխիտո կամ թոկաբորբոսվածի, մեկ ամիս հետո մյուս բժիշկա։ Ծնելիության նվազումը կամ նույնը թե գյուղի դատարկման վտանգը անհանգստացնում է բոլոր նորաշենցիներին։ Գյուղը կեսից կես չի մնացել, ես հիշում եմ, ես կապի բաժանմունքում էի աշխատում, 2 դավոր թվերներ, 94 թվերին մենք այն վաուչերներն էինք բաժանում, 2200 հոգի բնակչություն, մենք այդ կանանչ են վաուչերները բաժանեցինք, բայց հիմա երրորդ դասարան չունենք, առաջի դասարան չունենք, մի ահավոր վիճակ։ Կառավարության կողմից մատչելի գնով պարարտանյութ, սերմացու և դիզվառելիք ստանալու համար գյուղապետարանից արդեն դիմել են Լոռու մասպետարան ու արդեն ստացել են 40 տոննա պարարտանյութ, իսկ Հարևան Պետրովկայի բնակիչները, որքան էլ թե ցանկություն են ունեցել օգտվելու ծրագրից, ֆինանսական միջոցների պակասի պատճառով հրաժարվել են։ Գումար չունենք ժողովուրդը, չեն էլ ստացել, կարտոֆիլ էլ չեն ցանում բաշ։ Մերի Գոլոլյան, Գևոր Քոչինյան, մարզպետարանի ժամ։ Սպիտակում շուրջ 3500 հաշմանդամություն ունեցող մարդ կա, սակայն քիչ են ոլորտի հարցերով զբաղվող հասարակական կազմակերպությունները։ Իդեմս նորաստեղծ Սպիտակի բազե հասարակական կազմակերպության հաշմանդամություն ունեցող սպիտակցիները տեսնում են իրենց շահերի պաշտպանին և հուսով են, որ այն կկարողանա լիարժեքորեն աջակցել իրենց սոցիալական ներառմանը։ Սպիտակի բազե հասարակական կազմակերպությունն իր գործունեությունը սկսել է Դանիայի արտաքին գործերի նախարարության զարգացման գործակալության ֆինանսավորմամբ իրականացվող «Լսելի դարձնենք հաշմանդամության ձայնը» ծրագրի օժանդակությամբ։ Այն իրականացնում են հույսի կամուրջ և սկարբ հասարակական կազմակերպությունները առաքելություն արևելք միջազգային կազմակերպության հետ համատեղ։ Սպիտակի բազե հասարակական կազմակերպության նախագահ Մարինե Ասատրյանի խոսքով, իրենք շուրջ 1 տարի է գործում են և նպատակ ունեն ձևավորել շահառուների իրազեկ բանակ, ովքեր որդեգրելով անկախ կյանքի սկզբունքները տեր կկանգնեն իրենց իրավունքներին, նպաստելով ներառական հասարակության ձևավորմանը։ Լոռու մարզպետանի աշխատակազմի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության սոցիալական ապահովության բաժնի պետ Վալերի Ջաղինյանի խոսքով, այսօր մարզում շուրջ 17,000 հաշմանդամ կա, որոնցից 250-ը սայլակավոր։ Նա ողջունել է Մարինե Ասատրյանի այս քայլը, ով անցնելով 88-ի երկրաշարժի միջով կարողացել է ուժ գտնել ապրելու և օգնելու հաշմանդամություն ունեցող մարդկանց։ Ըստ Ջաղինյանի, հաշմանդամություն ունեցող մարդիկ և ոլորտում աշխատող կազմակերպությունները գտնվում են Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանի ուշադրության կենտրոնում։ Մարզպետի կողմից նրանք կազմակերպությանն են հանձնել նկար Քրիստոսը իր 12 աշակերտների հետ։ Այստեղ մենք շատ աշխատանքներ ունենք և համագործակցության կարիք ունենք։ Շարունակում ենք թողարկումը։ Հայ եկեղեցին պատմության ընթացքում միշտ կանգնած է եղել հայրենիքի պաշտպանությանը զինվորագրված հայորդիների կողքին, ոգեշնչել հոգևոր խոսքով ու գործով։
Մեր հայրապետներն ու հոգևորականները վճռական ճակատամարտերից առաջ օրհնել են հայոց զորքին, հաճախել մասնակցել մարտական գործողություններին։ Ըստ ծինված ուժերում հոգևոր ծառայության մասին համաձայնագրի, արդեն ավելի քան 17 տարի է հոգևորականը մշտապես ներկա է զորամասերում։ Ողջույն ձեզ։ Ողջույն պարոն հավաքեցեք։ Արդեն 7.5 տարի է, ինչ Արմեն Սարգսակյան Բայադյանն իր օրերն է կիսում հայկական բանակի տարբեր զորամասերում։ Վերջին 2 ամիսներին հոգևոր ծառայությունը շարունակում է 3-րդ բանակային կորպուսի զորամասերից մեկում։ Չնայած հոգևոր սպասավորության շրջանը պայմանականորեն 2 տարի է, սակայն շատ հոգևորականների նման նաևս կամավոր երկարաձգել է ծառայության ժամկետը։ Այսօր արդեն ազգ, եկեղեցի, պետություն եռամիասնության գաղափարն ամրապնդելու համար տարբեր զորամասերում իրենց ծառայությունն են բերում մոտ 50 հոգևորական, քրիստոնեական դաստիարակություն ու հոգևոր աջակցություն փոխանցելով զինվորականներին ու սպայական կազմին։ Տարաբնույթ հարցեր են տալիս զինվորները, սկսած նեղ անձնականից, վերջացրած մեծ գլոբալ հարցերից են զրուցում, իրենց մտահոգություններն են կիսում, թե ընտանեկան, թե առօրյա, տարբեր զինվոր, տարբեր դաստիարակության տեր, եւ սակայն բոլորին միավորում է մի բան՝ հոգևոր այդ սննդի պահանջը։ Ինչ է հավատը, ինչպես եւ ինչու աղոթել, ինչ եկեղեցական տոներ կան, ինչ է մկրտությունը, Սուրբ Պատարագն ու հաղորդությունը։ Այս եւ այլ հարցերի պատասխանները զինվորներն ստանում են Արմեն Սարգսակյանից։ Սրանից բացի կազմակերպում է ուսումնական ֆիլմերի ցուցադրություն, ուխտագնացություն, տարբեր սրբավայրեր։ Սկսած մանկապարտեզից պետք է աշխատեն եւ լիարժեք կերպով բացատրեն, թե ինչ բան է բանակը առհասարակ։ Հոգևորականի առաքելությունը նաև բացատրել է հոգևոր տեսանկյունով, որ զինվորական ծառայությունը ըստ էության դա աստծո ծառայությունն է, եւ զինվորը ծառայելով իր հայրենիքին դրանով իսկ ծառայում է իր եկեղեցուն։ Ես թե մայրերին, թե զավակներին կոչ եմ անում, որ նման ձև չմտածեն մեր բանակի մասին, որտեղ մեր բանակում յուրաքանչյուր իրենց դրսում մտածած խնդիրը այնպես չի, ոնց որ իրենք են մտածում, ու ես ծառայող լինելով հանդերձ ամեն խնդիր հեշտ լուծվող է եւ հեշտ է բանակում ծառայելու, այդ ամենակարևորն է, որ չխուսափեն ծառայությունից, որոնն է գան ծառայության ծառայեն իրենց հայրենիքի պարտքը տան։ Դե ցանկացած անձ իր ձևով է պատկերացնում հայրենիքն ու հայրենասիրությունը, հա, այդ ընտանիքից է սկսվում արդեն, այստեղ ինչ-որտեղ կամ զարգանում է, կամ այդ անձը հիասթափվում անտարբերպես իր պատկերացրած հայրենիքից ու հայրենասիրությունից, կախված է որ պայմաններում է ծառայում, որտեղ, ինչ միջավայրում, ինչ սպայական կազմա։ Հրամանատարների խոսքով զինվորներն իրենց մտահոգությունները շատ հաճախ ցանկանում են կիսել միայն հոգևորականի հետ։ Այդ շփումներից փոխվում են պատկերացումները հավատի, հայրենասիրության, ընկերասիրության ու եղբայրասիրության մասին։ Հոգևորականը հանդուրժողականություն է քարոզում, ազնվություն եւ նվիրվածություն, զինվորին հույս ու լավատեսություններ շնչում։ Այսպես էլ կանխվում են բազմաթիվ անցանկալի երևույթները, փաստում են զինվորականները։ Հոգևորականը միշտ դեր է ունեցել եւ պատերազմի ժամանակ, եւ խաղ ժամանակ մեծ նշանակություն ունի, նույնիսկ մեր ռազմիկները, մեր ազատամարտիկները կռվի ժամանակ մեկնելուց առաջ կնքվել են, մոմեն վառել եկեղեցին, որ մեկնել են ռազմիճակատ։ Եվ եթե ունեցել է իր դեր նշանակություն, խաղ պայմաններում նույնիսկ ավելի շատ պետք է նպաստի։ Զինվորների մի մասը ծառայության ընթացքում հաճախ է փոխում իր զորամասը։ Նրանք արդեն գիտեն, որտեղ է լինեն, այստեղ թե հեռավոր սահմանամերձ զորամասերում հոգևորականները մշտապես իրենց կողքին են լինելու ու սատարելու են ցանկացած հարցում։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարսպետարանի ժամ։ Մարտի 27-ը թատրոնի միջազգային օրն է, որի արդի ոլորտի մարզային գործիչներին ուղերձ է հղել Լոռու Մարսպետը։ Թատերարվեստի սիրելի գործիչներ, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ թատրոնի միջազգային օրվա կապակցությամբ։ Հայոց թատրոնի հինավուրց պատմության ավանդույթների պահպանման ու զարգացման գործում Լոռին ունեցել եւ այսօր էլ ունի իր ծանրակշիռ ավանդը թատերաշխարհի տաղանդավոր գործիչների, բեմադրիչների, դերասանների, դրամատուրգների, բեմադրիչների փայլուն փաղանգի, թատրոնի նվիրյալ աշխատողների եւ իհարկե թատերասեր հանդիսատեսի մի քանի սերունդների իրողությամբ։ Այսօր մենք հպարտությամբ ենք նշում, որ Լոռու մարզի պետական ու համայնքային թատրոններն իրենց մեծագույն ներդրումն ունեն հանրապետության թատերական մշակութային կյանքում։ Այդ մասին են վկայում միջազգային ասպարեզներում ունեցած բազմաթիվ ձեռքբերումները, լոռեցի արվեստագետների այն հեղինակավոր անունները, որոնք հնչում են աշխարհի տարբեր բեմերում։ Այդ է վկայում Հայաստանի փոքր քաղաքներից մեկի Ալավերդու թատերական միջազգային ավանդական փառատոն անցկացնելու հավակնոտությունը, որը պսակվում է հաջողությամբ։
Թատրոնի միջազգային օրվա արթիվ մաղթում եմ ձեզ ստեղծագործական անհատնում երանդ և նորանոր հաջողություններ։ Թատերական տոնի կապակցությամբ լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը շնորհավորական ուղերձներ է հղել նաև Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնի գեղարվեստական ղեկավար Երվանդ Ղազանչյանին, Հայաստանի Թատերական Գործիչների Միության նախագահ Հակոբ Ղազանչյանին, Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի գեղարվեստական ղեկավար Վահե Սավերդյանին և Ալավերդու համայնքային դրամատիկական թատրոնի գեղարվեստական ղեկավար Հրաչիա Պապինյանին։ Մարզպետը նաև հյուրասիրություն է կազմակերպել Վանաձորի քաղաքապետարանի տիկնիկային և Ալավերդու քաղաքային թատրոնների կոլեկտիվների համար։ Վերջին տարիներին առաջին անգամ կարողացա մարտի 27-ին լինել թատրոնի ին կոլեկտիվի հետ։ Իհարկե շատ ուրախ եմ, որ նման առիթ ստեղծվեց, և առավել ուրախ եմ, որ այս տարի կարծես թե ավելի ինքան նախորդ տարիներին թատրոնի միջազգային տոնը մեր ղեկավարների ուշադրության կենտրոնում էր, մշտապես մարզպետի աջակցություն ենք ստացել, այսօր շնորհավորել նաև քաղաքապետը, և ուշադրության ենք արժանացել նաև Ալեքս Խմբի կողմից, որոնք համապատասխան հյուրասիրություն էին կազմակերպել թատրոնի կոլեկտիվի համար։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, եթերում մարզպետանի ժամ հաղորդում, ներծտեսություն և ամենայն բարիք ձեզ։